Վախարի մասին կասեմ, որ այսօր ես շատ վախենում էի, որ կարող ենք չվերցնել երեք միավոր, որովհետև շատ էներգիա ենք ծախսի Արմենիայի խաղին, ու ժամանակը կարճ էր վերականգնվելու, ես գիտեմ, որ այսօր կունենայինք պրոբլեմներ, առաջի հերթին և Նոան լուրջ հակառակորդա, որ ես գիտեի դժվար կլինի, և գումարած նրան, որ մենք թարմություն չենք ունենալ։ Իշքան էլ ես ռատացիա արեցի, բայց կային ֆուտբոլիստներ, որոնք 90 րոպե խաղացել էին Արմենիայի դեմ, ու շատ դժվար էր այսօր, շատ ուրախ եմ, որ Աստված մեր հետ է ստացվեց վերցնել երեք միավորը, ոնց էլ պատկերացնում ենք, այդ ձևեր դժվար խաղ ստացվեց։ Խաղի մասին կասեմ, ի տարբերություն առատ Արմենիայի, այսօր մենք սխեմայի մեջ սխալվեցինք, մենք զիջեցինք մեկնակային առաջի րոպեները, հասկացա, որ այն ընտրած սխեման, որը մենք ընտրել ենք վերլուծելով Նոային, ճիշտ դուրս չեկավ, դրա համար մենք ունենք մարտչական շտաբ, որոնք մենք միասին ճիշտ ռեագիրովել էին սիտուացիային, ռեակցիա տվեցին, որ ճիշտ չի գնում, փոխեցինք երկրորդ սխեման, երկրորդ սխեմայի ժամանակ բերեցինք խաղը բալանսի, մի քիչ հավասարացինք խաղը, բայց դա մեզ չէր գոհացնում, որովհետև մենք կարիք ունենք երեք միավորի, և փոխեցինք երրորդ սխեման, որը տվեց մեզ արդեն առավելություն, խաղի ժամանակ մենք գտանք, որտեղ է թույլ կողմը Նոայի, մենք գտանք երրորդ սխեմայով, որ կարողանանք օգտագործենք դա։ Գոլ խփելուց հետո մենք էլի պլանը փոխեցինք, ճիշտ պաշտպանվեցինք, գրոներով ունեինք հնարավորություն, ճիշտ չօգտագործենք, բայց մեզ 1-0 էլ էր հերիք։ Այդքան է, երևի շատ դժվար է Նոայի, որովհետև հաղթանակ չուներ մոտիվացիան ուժեղեր իրանց, այսօր էլ խաղացին իրան գրագետ, ընդհանուր ինձ թվում է բոլորն էլ հաճույք ստացան այսօրվա խաղից, ճիշտ է սիրում ֆուտբոլ չստացվեց, որովհետև առայժմ այն գաննան ընթացքում է, որ խոտածածկը բնականաբար չի կարա լինի լավը, խանգարում էր խաղալու, երևի հեռուստացույցով տեսած կլինեն, որ ինչ-որ չէր գնում են սիրուն խաղը, բայց ուզում եմ ասեմ, դա պատճառը դաշտն էլ, որովհետև Նոան էլ սիրում կոմբինացիոնի խաղը, մենք էլ, բայց դաշտը մեզի թույլ չէր տալի։ Շնորհավորում եմ մեր ակումբին, մեր երկրպագուներին, շատ ուրախ եմ, որ իրանք մեր հետ են, մեր կլուբը ճիշտ աշխատում է, հավաքարաններից մինչև պրեզիդենտ, ես էտի զգում եմ որպես գլխավոր մարզիչ, այդ պատճառը, դրա համար մենք այս հաղթանակը մեր բոլորինից է։